Ինչպե՞ս կվարվեիք, եթե քարոզարշավի ժամանակ Փաշինյանը գար ձեր բնակարան։ Կարա չգա, լիֆտը չենք թողի նստի։ Ինչի՞։ Ու տենց։ Իրա տուն չի կարում գնա մեր տուն գա, ինչ անի, ասում։ Ես ստեղից չեմ Փաշինյանը ինչ անում, ոնց անում։ Բնակարան չէի ընդունի։ Ինչու՞։ Չեմ ցանկանում։ Շատ լավ։ Կընդունեիք։ Կընդունի անպայման։ Մեծ սիրով ու հարգանքով։ Նորմալ։ Կընդունեիք նրան։ Այո։ Մեծ սիրով։ Ոչ։ Ինչու՞։ Ժամանակ Կհյուրասիրեի եւ շատ ուրախ կլինեի։ Կընդունեի, ինչ պիտի անեի։ Մենակ գար, կբարևեի։ Կընդունեիք ձեր տանը։ Հա, ինչի՞ չէ։ Չեմ կարծում, որ գա մեր բնակարան։ Որտեւ Ինքը գնում է բնակարաններ է ինքը գնա գյուղերը, քաղաքում բնակարան հաստատ չի գա։ Բայց եթե գա, ինչպե՞ս դուք կվարվեք։ Չեմ կարծում, չեմ պատկերացնում։ Կընդունե՞ք իրեն ձեր բնակարանը։ Ինչպես ասում են, հյուրը Աստծունն է։ Անկախ ամեն ինչից թե ով է։ Չէի ընդունի։ Ինչու՞։ Ես ուղղակի դուռը չէի բացի կամ դուրս կգայի տնից։ Ինչու՞։ Չեմ ուզում այդ մարդը մեզ ղեկավարի։ Ինչու՞։ Իրենք ասում են ամեն ինչ լավ է, խաղաղություն է։ Իրենք շատ բան են ասում, ես էլ եմ ասում շատ բաներ, բայց դա ոչ մի բան չի նշանակում։ Այն ինչ է որ արել է, այ մի հարցնում են, ասում են ում կընտրեիր, ես գիտեմ ում չեմ ընտրի։ Դեռ չգիտեմ ում եմ ընտրելու, բայց գիտեմ ում չեմ ընտրի։ Մեծ ուրախությամբ կընդունեի։ Մի հատ էլ լավ պատիվ կտայի։ Հետո Այսքանը։ Եթե Ուրիշ ավելացնելու հարց։ բան չէ, հարցս դա է։ Եթե մի ուրիշ է տվեք։ Դուք ավելացնելու բան չունեք։ Ասեցի, երևի ամեն ինչ ամփոփված է։ Մեկը մեծ հաճույքով Քոչարյանին կընտրեի, կընդունեի, բայց էսի